Բայց ես հարգելի հայտնակիցներ, ես այսօր բժշկ Անժալա Աչիգյոզյանը չեմ, ես այսօր պարզապես Անժալա Աչիգյոզյանն եմ։ Եվ բնականաբար ինչպես յուրաքանչյուր հայ, այսօր եւս բնականաբար ես շատ անհանգիստ եմ այն ամենով, ինչ որ կատարվում է մեր հայրենիքում։ Եվ այսօր, երբ ես գալիս եմ այս, այս հաղորդման, դեռ առավոտվաից ես չգիտեի թե ես ինչի ինչի մասին կարող եմ խոսել։ Ամենaikիչը այսօր ես ցանկություն ունեի խոսել որևէ բժշկական խնդիրների մասին, որևէ ինչ որ բժական միջոցների մասին, դա արդեն ամեն ինչ ի հանցավ patmutyan girk, եթե վերաբերվում է իմ հաղորդումներին։ Բայց Հիմա երբ արդեն ստուդիայում նստած եմ ես ուզում եմ ձեզ հետ քիսվել եւ վերհիշել մի շարք բաներ, որոնք իհարկե 30, 34, 35 տարվա վաղեմություն ունեն, բայց շատ կարեւոր է որպեսզի մենք հիշենք, թե ինչպիսի փառապանց ուղի անցանք սկսած 1987 թվականից և ինչերով անցան քննարապես եւ ոչ թե ապակմական իրադարձությունները թե ինչպես Արցախում 1987 թվականից սկսվեց այդ շարժումը երբ հենց 1987 թվականի ճարդախլուի դեպքերից սկսվեց ծակեց այս բռնկումը ազգային ազատագրական շարժման երբ 1987 թվականին մի աստորեն դեկտեմբեր ամսին ճարդախտուի բնակ բնակիչները դարձան առաջին փախստականները եւ հետո արդեն այս ամբողջ ալիքը սկսվեց կս սկսվեց այդ պատերազմը մեր հաղթանակը փառապանց եւ ի վերջո այսօրվա օրը եկավ ես ուզում եմ հիշել որոշ դեպքեր որոնք դժբախտաբար գրիչ եմ առել եւ մեզ այንስ շատերը մեծ ամասնությունս գրիչ են կարել։ Մենք բարձապես ապրել ենք այդ ժամանակները, եւ ողքե կոչվել են, են, է ենք, ողքե շնչվել ենք, ոգի ենք ելել պայքարի եւ հաղթանակել ենք։ Դժբախտաբար մենք չենք գրանցել յուրաքանչյուրս այն հետաքրքիր այն ողեղեն, այն հարուստ պահերը, որ ապրել ենք Արցախյան շարժման առաջին իսկ օրվանից եւ ինչպես ենք տոնել մեր հաղթանակը։ Ուրեմն ասեմ, որ մի դեպք եմ անպայման ուզում հիշել, ուզում եմ ցկսել երեւի այդ դեպքից, որտեղ առաջին անգամ ինձ համար ակնառու եղավ, որ ինչ-որ բան մեր կյանքում փոխվելու է, որ ինչ-որ իրադարձություններ են սկսվում։ Իհարկե, եթե ես փոքր էի, երևի 5-6 տարեկան էի, մի անգամ հիշում եմ, չգիտեմ ես սրան մասին խոսել եմ թե չէ, բայց հիշում եմ, որ հայրիկիս ընկերներից մեկը եկավ մեր տուն, եւ հաջող, հաջող հայրիկիս ընկերները գալիս էին մեր տուն, եւ իրենք ոչ թե որս գիշեր խորթակցում էին, ինչ որ նյութերի մասին էին խոսում, եւ ես փոքր երեխա լինելով եւ լինելով հորս առաջնակա այս հայրս հաջախ ստիպում էր, որ ես չքնեմ, նստեմ, լսեմ, եւ հետո ինձ հարցնում էր թե ի՞նչ հասկացա այս խոսակցությունից։ Եվ ինձ մոտ այդ մանկական հիշողություններից տպավորվել է մի դեպք, երբ հայրիկի ինքներից մեկը եկել էր եւ քննարկում էին այդ ընկերոջ հայտնաբերած նոր հայտնաբերած ոսկու հանք Հայաստանում։ Եվ երկար ժամանակ կարտեզի վրա ինչ-որ հաշվարկներ անելով խոսակցություններ ունենալուց հետո Հայրիկը ասեց, գիտես, դու չπιտի հայտնես այս հանկի մասին։ Այս հանկը ancaq Հայաստանի համար է լինելու։ Շատ հետաքրքիր էր իմ մանկական 60-ական թվականների իմ ուեղում չէր կարող տեղավորվել, ինչ է նշանակում այս հանկը պետք է հայտնվի այս հանկի մասին անկախ Հայաստանի համար։ Իհարկե հետագայում այդ ամեն ինչը ես հասկացա։ Եվ պատկերացրեք, որ այդ երկրաբանները, որոնք ինչ որ բաներ հայտնաբերում էին, դրանք դա պահում էին, որ մի օր կգա օրը, կգա, կգա եւ Հայաստանը կլինի անկախ հանրապետություն, անկախ պետություն եւ կծառայեն այդ հանքերը մեր անկախ պետության բարգավաճման եւ հարստացման համար։ Ուրեմն <imitation> 1987 թվականներ ես արդեն բժիշկ էի եւ մեր տնից տրոլեբուսով իջնում էի, մենք ապրում էինք Կամոյի դեպրոցիդի մածը, այդ ժամանակ Կամոյի դեպրոցտներ, իսկ հիմա Արգենտինյան դեպրոց է։ Եվ տրոլեբուսը երբ հասավ Պրոշյանին, բարեկամության փողոցով, հասավ Պրոշյանի կանգարին եւ կանգարավ տրոլեբուսի այդ ուրեմն այդ բաները իջեցրեցին եւ բոլորին ասեցին դուրս եկեք հավաքե իսկ ես մոտ եթե դուք հիշում եք פרוշյան փողոցից հետո բարամյանի վրա չհասած ուրեմն մեր շենքը խորտանի շենքը կար պուշկինի այգին Այսօր դաս իր արների այգին է, եթե չեմ սխալվում, բայց այն ժամանակ Պուշկինի այգին էր։ Եվ այդ այ... այգում հավաքված էր ժողովուրդը։ Այդ այգում հավաքված էր ժողովուրդ՝ տղամարդիկ հիմնականում, եւ այգին շրջապատված էր։ Եվ շրջապատված էր քաղաքացիական հագուստով մարդկանցով։ Ու շատ հետաքրքիր էր, որովհետեւ դեռևս անհասկանալի էր թե ինչի մասին է խոսքը գնում։ Եվ կամած կամած ժողովուրդը իրար հետ խոսելով մեզ հասկացան, որ այստեղ միտինգ է տեղի ունենում եւ նվիրված է այդ դեպքերին, որ կատարվում են Արցախում որ կատարվում են այդ ճարդախլուի հետ կապված եւ այլն այդ Արցախյան դեպքերում դեռ դեռ կներեք դեռ ճարդախլուն չեր եղել բայց արդեն կոնֆլիկտները կային սեպտեմբեր հոկտեմբեր ամիսներին արդեն Արցախում տեղի ունեն ունենում այդ կոնֆլիկտները ադրբեջանցիների եւ հայերի միջեւ Եվ ինչ որ մարդիկ ֆիզիկոսներ, մեր էլիտան, մեր մտավորական էլիտան կազմակերպել էր այդ միտինգը, եւ դրան նաեւ տրվում էր էկոլոգիական ինչ-որ մի երանք։ Այսինքն սկսվում էր այն շարժումը, որը սկսվեց որպես էկոլոգիայի հետ կապված երթ, հետո արդեն վերածվեց որպես Արցախի ազատագրման եւ Հայաստանի հանրապետության անկախացման ուրեմն process-ի այդ առաջին քայլերի երթ։ եւ մի հետաքրքիր դրվագ եմ հիշում, որ այդ շրջապատող մարտիկ, որոնք հայկական հակուսներով էին, հանկարծ մի խոսակցություն լսեցի, երկու եղբայրներ, մի եղբայրը գտնվում էր զբոսայգուներում, մյուս եղբայրը դրսում էր։ Եվ առաջին անգամ ներսում գտնվող եղբայրը ասաց. Ուրեմն դուք KGB-ի աշխատող ես, եղել։ Այսինքն KGB-ն պետական անվտանգության ծառայության աշխատողները շրջապատել էին այգին։ սպակար, մնացածը, ուրեմն, Եվ ընդհանրապես մի բարձրաստիճան սպա կար համազգեստով մնացած, ուրեմն քաղաքացիական հագուստով էին։ Եվ այդտեղից սկսվեց իմ առաջին մասնակցությունը առաջին այսպես հայլերը մեր հետագա ազատագրական շարժման մեջ։ Հետագայում երբ արդեն տեղի ունեցան Չարդախլուի դեպքերը, հետագայում երբ փետրվար ամսին 88 թվականի տեղի ունեցան Սումգայթի, ուրեմն դեպքերը, ջարդերը կոտորածները եւ բոլորըս արդեն ոդկի կանգնեցին, սկսվեցին մեր միցինգները, Արցախի եւ Հայաստանի միացման ամբողջ այդ շարժում, այդ խոսակցությունները եւ բազմահազարանոց միցինգները վերածվեցին 100 հազարանոցի Եվ ի վերջո մենք եթե հիշում ենք մի օր եղա, որ, որ կարծես 1 միլիոնանոց հավաքներ եղան, հավաք եղավ։ Այդ ամբողջ ժամանակ մենք դարցանք միա համուր, միակամք եւ միասնական մի, մի ժողովուրդ, մի ազգ։ Եվ ամենաբարձր, ամենաբարձր ամենա ոգեշնչումը սկսեցինք ապրել։ Այդ ժամանակ ես վերապատրաստվում էի բժշկների վերապատրաստման ինստիտուտում եւ այդտեղ հավաքված էին դերևս խորթային միություններ եւ այդտեղ հավաքված էին մի շարք տարբեր ուրեմն հարաբեդությունից եկած զինվորականներ որովհետեւ զինվորական բժշկական տոքսիկոլոգիայի հետ կապված էր եւ դրա համար ուրեմն տոքսիկոլոգներ էին ես էլ դրանից թվում և այդ ժամանակ ուրեմն ես որոշեցի, որ պետք է երբ մենք սկսում էինք Գարբաչովին ինչ-որ նամակներ գրել, ես խնդրեցի նամակ գրեցի դիմելով Գարբաչովին, որ պետք է ուրեմն Արցախը միանա Հայաստանին և Արցախի ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը, դա մեկ ժողովուրդ է, դա մեր տարածքն է եղել արհեստականորեն եւ այլն։ Այդտեղ այդ, այդ, ぼղջը ուրեմն գրված էր եւ տվեցի որ բոլորը ստորագրեն։ Պատկերացրեք որ Ուկրաինայից, Բելոռուսից, Ռուսաստանից եկած եկ, զինվորականներ ստորագրեցին։ Գնդապետ, կար փող, գնդապետ, կար կապիտաններ կային, բոլորն էլ ստորագրեցին։ Տարատուն եւ հայրիկի հպարտությամբ ցույց տվեցի որ դես ես ես ստորագրություններ եմ հավաքել եւ այլն։ Hotest nights ասած հողը ասած տորագրությամբ չեն հետ բերում, հողը արևնով են հետ բերում։ Իհարկե դեռ այդ ժամանակ մենք դեռ այդ թյուր հավատ ունենք, որ կարող ենք ինչ-որ լինել արթար, լինել ճիշտ եւ հասնել հաջողության։ Հետագայում իհարկե մենք տեսանք, որ իրականում միայն արյան գնով, միայն անznazոհությամբ եւ մեկ ազգ, մեկ բանակ, մեկ базуկ լինելով մենք կարողանանք հաղթել մեր պատերազմը հետո տեղի ունեցավ դեկտեմբերի ուրեմն մեր 7-ի 88 թվականի երկաշարժը եւ դուք հիշում եք որ բոլորը զարմանում էին սունգայթից հետո բոլոր այդ պատերազմական արթային գործողությունների ընթացքից ժամանակ երբ մարտիկ մահանում էին երբ մենք Գիտենք այդ Բախումները ադրբեջանական եւ հայկական Բախումները Սումգայթի դեպքերի եւ այլն եւ դրանից հետո հայերը երկրաշարժից հետո մեկ այտայով չշեղվեցին իրենց պայքարից, բոլորը ապշած էին դրա վրա, որիովհետեւ մենք ճիշտ ենք ու մենք հաղթելու ենք ու մենք հավատում ենք, մենք մեզ հավատում ենք, մենք գիտենք, որ պիտի հաղթենք։ և, Ու մի հետաքրիր բան ասեմ։ Երկրաշարժից հետո Այն որ այսօր մենք խոսում ենք Սորոսի գրասենյակի, տարբեր լրտեսական, կազմակերպությունների ներկայացուցիչների մասին, նրանց գոյությունը Հայաստանում ամեն բան սկսվեց երկրաշարժից հետո։ Որովհետեւ երկրաշարժից հետո ամբողջ աշխարհից երբ սկսեցին օգնություններ գալ, Սկսեցին տարբեր կազմակերպություններ բարեգործական հայտնվել Հայաստանում, նրանցից շատերը այո եկան բարեգործություն անելու։ Ես ինքս անգլական կազմակերպության Արքադի Ստերդայանայի եւ Աննայի ֆոնդի ներկայացիչը դարձա ադմինիստրատորը Մենք Ուկասյանում 18 դներ կառուցեցինք եւ այլն, բայց շատ հետաքրքիր բան պատահեց։ Շատ արագ եկան Անգլայից եւ Ամերիկայից մի խոմ տրանսիցենտալ մեդիտացիա է այսպես կոչված ներկայացուցիչներ։ Դրանց ծովորական մարթիկ, բավական ծովորական մարթիկ էին, ոչինչ չտա, ինչ որ հատուկ նշանակություն ունեցող, բայց նրանց ղեկավարը, Դեյվիդ Քոհեն անունով, նա էր ղեկավարում այդ ամբողջ տրանսիցենտալ մեդիտացիայի ընթացքը։ Ես որպես անգլերական դպրոց ավարտած իմ դասընկերների հետ միասին շատ ողջավորված գնում էինք եւ թարգմանություններով էինք զբաղվում։ Բայց կամած կամած, կամած ես սկսեցի հասկանալ, որ այս մարդիկ ինչ-որ ուրիշ նպատակներ ունեն։ Նրանք անթադ մեզ խնդրում էին ծանոթացնել իրենց բարձրաստիճան պաշտոնյաների կանանց հետ, ներգրավել նրանց այդ գործընթացի մեջ, այսինքան փորձում էին կանանց միջոցով մուտք գործել բարձրաստիճան աշտոնյաների ընտանիքներ, մուտք գործել ֆիզիկոսների, գիտնականների ընտանիքներ եւ այլն, եւ այլն եւ անընդհատ նշում էին որ իրենք ելել են լուսավորելու, իրենք եկել են լուսավորելու Հայաստանը եւ գիտեք այսպես կարծես թե մենք ոչինչ չէինք եւ իրենք եկել են իրենց փողկապներով եւ սպիտակ վերնաշապիկներով լուսավորելու Հայաստանը։ մի որոշ ժամանակ հետո Նրանք սկսեցին խոսել այն մասին, որ ուզում են Գյումրիում հսկայական մեծ տարածություն վերցնել եւ ստեղծել տրանսիցենտալ մեդիտացիայի կենտրոն, բայց նրանց ամբողջ խոսակցության ընթացը գնում էր նրան որ մենք լինելով այդ պատերազմական իրավիճակում մենք պետք է մեդիտացիա անենք, մեդիտացիա անենք, մեդիտացիա անենք եւ մենք կդառնանք այսպես շատ բարձր գիտակցության տեր մարդիկ եւ մեր հարևան Թշնամին չհամարցակվի հարցակվել մեր վրա, քանի որ մենք ունենք բարձր գիտակցություն, իսկ իրենք ցածր գիտակցություն։ Ուրեմն ի՞նչ երկարացնեմ։ Իրենց այդ մտերմության ընթացքում Սովորական մարդկանցից մեկը, ինձ ասաց, գիտեք ասաց, ես ուզում եմ մի բան ցույց տալ, մեզ հրավիրել է Գարբաչովը։ Խաչովկա։ Ես կարող եմ այս երթ ու մտալ եւ ասել։ Եվ ցույց տվեց մի thought, որի վրա գրված էր, որ Իփրեվթե, Մահարիշին եւ Գարբաչովը ինչ որ պայմանագիր են կնքել, որտեղ Մահարիշն ասում է, որ Գարբաչովին ասում է քո երկրում տարբեր ժողովրդներ Սկսել են ոդկի կանգնել, ընդվզել, եւ ես քեզ տալիս եմ մի հնարավորություն, որով դու կարող ես հանգստացնել, մեղմացնել այդ ժողովրդին ընդվզումը եւ չքանդվի այդ պետությունը։ Դուք պատկերացնու՞մ եք, ես չգիտեմ իրականում արիշին նման բան արել էր թե չէ, բայց այդպեսի թուղթ եմ տեսել։ Եվ դա եղավ վերջին կետը։ Ես ուրեմն գնացի մեհապարի մոտ։ Վեհապարին, որը իմ հորս ուսուցիչն է եղել եւ մենք անձամբ այդպես ես կարող եի մոտ գործել իրեն մոտ, եւ խոսեցի դրա մասին։ Վեհապարը նշանակեց Սերփազանին ինձ օգնելու եւ հետո քահանաներից մեկը, որը այդ ժամանակ ներկայիս Գարեգին վեհապարի հետ միասին նույն ուրեմն այդ նույն ոչ թե պաշտոնի, այլ կներեք հիմա էս մի փոքր կարող ե բարերը խառնեմ, բայց նրանք նույն ձեւի ուրեմն նույն մակարդակի վրա այդպես ունեին եկեղեցականի աստով եւ այս Ստեփանոս քահանայի կա գծեց ինձ որպէսի նային զոգնի իսկ նա զողնի, շատ հետաքրքիր եւ զարգացած մարդ էր եւ սկսվեց այդ մեր աշխատանքը եկեղեցու կողմից ստացա բավականաչափ, ուրեմն գիտելիկներ։ Դրանից հետո ես գնացի լեզվի ինստիտուտ, դրանից հետո ես գնացի ֆիզիոլոգիա ինստիտուտ, դրանից հետո ես սկսեցի հանդիպել ամերիկայից եկած մարդկանց հետ։ Մեկ րոպե ես անգամ հանդիպեցի մարգրետ թեչերի հետ, որը այդ ժամանակ գտնվում էր եկե Էջմիածնում, այնտեղ էր ապրում։ Դայանա քյուրքչանի միջոցով ես փորձում եի հասկանալ թե սրանք ովքեր են, ինչի համար են եկել, որը հետո սրանց նպատակը հաստատ լավ բան չէր։ Իվերջո հավաքելով բավականաչափ նյութեր, առայն որ սրանք իրենցից ոչինչ չներկայացնում այդ հոկեբանական օգնության նպատակով, բայց ուրիշ ինչ որ բաներ ունեն, ուրիշ նպատակներով թափանցում են մեր երկիրը։ Այդ ընթացքում շատ հետաքրիր բան ծածված։ Ինչ հերավիրեցին հերոստատեսությունից, որտեղ մենք ունեն էին Երևանը եւ Երևանցիները միակ ողիղ եթերով հաղորդումը։ Եվ նրանք ուզում էին, որպեսի ես ներկայացնեմ այս տրանսցիդենտալ մեդիտացիայի գործունեությունը եւ այլն, բայց դրական իմաստով, որովհետեւ դեռևս մարդկանց ողեղում դա չեր տեղավորվել։ Եվ մարդիկ տեղեկ այլ չէին, թե սրանք ինչ որ ուրիշ բաներ են իրենց ներկայացնում։ Եվ ուրեմն հարցեր էին տրված, ես այդ հարցերին գրավոր պատասխանեցի, այնտեղ կարմիր ինչ-որ espèce շտապ դրեցին եւ այլն։ Ես գնացի հաղորդման Եվ հաղորդման ընթացքում խեղճ աղջիկը մի հատ հարց տվեց այդ ցուցակից եւ ես բոլերովին այդ ցուցակի պատասխանները մի կողմ թողած ուղիղ եթերով սկսեցի բացատրել որ այս մարտիկ եկել են լրիվ ուրիշ գործերի համար նրանք եկել են ճնշելու մեր ազատ ագրական շարժումը ճնշելու մեր պայքարը եւ այլն եւ այլն եւ ասեցի ես ունեմ բազմաթիվ փաստաթղթեր եւ եթե ինքս այդ որևէ բան պատահի ուրեմն այդ փաստաթղթերը կհանձնվեն համապատասխան վարեր Իհարկե իմ ցնողները, եթե երևի infarkte-ին հասնում։ Հաղորդումն ավարտվեց, նրանք չէին կարող կանգնածնել ուղիղ եթեր հաղորդումը։ Ես այդagamացա, որ եթե չեմ ցხալում, այդ աղջիկաներ գործից հանել էին, որովհետև բոլերովին ուրիշ տեքստ էր գնում։ Եսի ճա ներքև իմ մանկության ընկերվան Տերևոձանը, որ այսօր մատենադարանի տնորենն է, ինքը սпасում էր ինձ եւ մենք մեքենայով վերադարձանք մտածելով, որ հիմա KGB-ն կգա իմ հետևից բայց ինչ հայտ ես արդեն ամբողջ իմ հավաքած նյութերը հանձնել էի քառավարություն հանձնել էի նախարարների խորհուրդ չեմ էլի հիշում արդեն ով էր ղեկավարը մեր հանձնել էի բոլոր ասենք իմ փաստարկները եւ իմ անհանգստությունը մեկ օր սпасեցի մեկ շաբաթ մեկ ամիս ինձ ոչ հոգ անհանգստություն չտվեց եւ ի՞նչ եղավ ամիսներ հետո մեր միտինգներից մեկի ժամանակ այդ հավաքներից մեկի ժամանակ պատահաբար ես ցանոթացա KGB-ի փոխգնդապետի հետ։ Հետո իմացա, որ փոխգնդապետ է եւ երբ խոսակցության դասքում ասացի, բայց դուք, և, դուք ինչպե՞ս ինձ չտարակ pedakan անվտանգության ծառայության նկուղները։ Որովհետեւ ինչ եղավ։ Այդ імพաստարտների հիման վրա երեւի պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի իշխանությունները նրանց դուրս շպրտեցին Հայաստանից։ ਉհե զարմացած էի եւ ասեց որ ասեց այնինչ որ մենք էինք ուզում անել բայց չկարողացանք որովհետեւ դա մեծ պատմություն կստեղծեր քանի որ մենք դար սովետական միության մեջ էինք եւ այդպես դուրս շպրտել պերսոնան օնգրատա կոճել այսպեսի ամերիկյան եւ անգլիական ինչ որ այսպես մեծ բարոյական բաներով եկած մարդկանց megen չեն կարող բայց քո փաստարկների եւ քո ներկայացած նյութերի շնորհիվ մենք կարողացանք նրանց դուրս մղել իհարկե սա բոլորովին կապչունի մեդիտացիայի հետ կապչունի մեդիտացիան շատ լավ բան է եւ այո ես դրա մասին չեմ խոսում բայց այս մարդիկ արդեն սկսել են thapiանցել մեր հայրենիքը եւ կորցանարաշ горցային ուզում սկսել Եվ այստեղ ես առաջին անգամ հասկացա, որ Հետագաում իհարկե հասկացա, որտեղ աղետ կա, որտեղ պատերազմ կա, որտեղ Վատիկան կա, որտեղ դժվարություններ կան, այստեղ սկսում են իհարկե բարեգործական հաճախ եւ իհարկե ոչ բոլոր բարեգործականները, բայց բարեգործականի անվան տակ այսպիսի գործակալներ մտնել երկրներ եւ սկսել քանդել երկրները ներսից։ Ինչևէ, ինչևէ, ամեն դեպքում ուզում եմ մի քանի դրվագներ հիշել մեր փառապանց ուղուց։ Եթե դուք հիշում եք, մենք ունեցանք մի պահ, երբ մեր օպերայի հրաپارակում հավաքված էինք եւ հարթակի վրա կար մեր Արցախյան կոմիտեի ներկայացիչները եւ այդպես գնում էր ելույթներ էին գնում եւ այլն, եւ հանկարծ երկընքում հայտնվեցին эսպես երամի պես սովետական բանակի ուղաթերներ մենք մեր գլուխները բարձրացեցինք տեսանք որ երևի 13 հատ էին 6 6 եւ առաջին այդպես երամի պես եւ նրանց ուրեմն ներքևում քար այդ օթային եւ զինլյա воздуха այդպես բաներ հրթիռներ Բնականաբար մենք չի գտեինք, կգցենք, կգցեն, չեն գցի, չեն գցի։ Եվ բոլորիս մեջ կար այդ անհանգստությունը, բոլորս գլուխներս բարձացել էին։ Իրենք եկան եւ շատ ցածր, թրան, այնպես որ բոլորի մազերը այսպես խառնված էին։ Հետո կտրուկ բարձրացան, պատտվեցին, որպեսի երկրորդ շրջան անեն։ Այդ պահին, ինչ որ մեկը հարթակի ց ասեց՝ «Ժողովուրդ, վերև մի նայեք, եկեք առհամարենք»։ Եվ երկրորդ պատույտը կատարելուց ես պատկերացնում եմ այդ զինվորականների վիճակը, որ իրենք բա, բացարձակ ձևով մեզ ըտան են ներկայացնում մեզ համար, եւ մեզից ոչ մեկը գլուխը չբարձրացրեց, եւ մենք բոլորը շարունակեցինք մնալ մեր դիրքում եւ արհամարեցինք նրանց։ Մենք այդ օրը բարոյական մեծ հաղթանակ տարանք խորթային բանակի նկատմամբ։ Եվս մեկ դրվակ։ Ես իմ անգլացի, ուրեմն պաշտոնատար անձի այդ մասին գնում ենք օթանավական, որտեși ինչ որ բաներ է ուղարկված, դրան պիտի վերցնենք եւ այլն փոխանցում են մեզ։ Մենք գնում ենք եւ ճանապարին տեսնում ենք, հիշում եք արդեն պարետային ժամի խնդիրները։ Տեսնում ենք, որ բետերներ են գալիս։ Օթանավականից գալիս են բետերներ քորթային բանակի, որից հետո մտավ պարետային ժամը, հա։ Մենք ամիջապես մեքենան շորթվեցինք, ես ասացի մենք հենց հիմա մենք ճունեինք այդ սելֆոնները, ձեռքի հեռախոսները բնականաբար մենք պատտվել էինք ու ամիջապես եկանք հրաπαրակ, ամիջապես մոտեցանք հարթակին, ասեցինք, որ այսpսի բան է կատարվում, գալիս են։ Դեսանտ է իջել, ինչ է եղել։ Գալիս են նրանք։ Եվ այդ րոպեին, եթե հիշում եք շատերը, մեր սանողները հրաշալի մի հատ քայլ կատարեցին։ Գնացին Պոլիտեխնիկից, Համասարանից, թե որտեղից Լենինի հաթորները բերեցին ու դրեցին, շարեցին այն փողոցների վրա, որոնք տանում էին դեպի հրապարակ։ Եվ այս բետերները եկան, կանգնեցին, որովհետև նրանք պիտի անցնեին Լենինի վրայով։ Եվ մենք կանգնեցեցինք այսպես։ Ժուրտ մենք շատ հետաքրքիր ճանապարհ են ենք անցել։ Մենք անցել ենք ճանապարհ, երբ նույնիսկ Ռունիս գողերը մեկ ամսա գործադուլ հայտարարեցին։ Մենք անցել ենք ճանապարհ երբ բազմահազարանոց, 100 հազարանոց միտինգներում ընկնում էր մի քսակ, բարձրացվում էր, հանձնվում էր հարթակ եւ ասում էին, սա ում դրամապանակն է։ Մենք եղել ենք ազնիվ։ Մենք եղել ենք ուժեղ։ Մենք եղել ենք մեկ բարթ, մեկ բազուկ մեկ բրոնսկ ու մենք հաղթել ենք ու մենք հաղթելու ենք նաև այսօր մենք հաղթելու ենք այսօր որովհետեւ ես չեմ կարող ասել աստված ումս հետ է աստված թող միշտ բոլորիս հետ լինի ես անձամբ մի անգամ վիճաբանություն ունեցա ինտերնետի վրա 21-ամյա ադրբեջանցի տղայի հետ նա ուրեմն դրել էր իր նկարը, այսպես ադրբեջանական դրոշով, այսպես արյունարբու հայացքով։ Եվ ինձ հարց էր տալիս, այդ ժամանակ է զրել է հայերի կիս նկարը, բայց հայերի կիս նկար ներ և սնայպերական հրացանով, ուղակի կողքից հետևից էր։ Ասաց՝ «Ում վրա է ձեր հայրը թիրախ վերցրել, ում է թիրախ վերցրել»։ Ես ասացի, «Իմ հայրըս թիրախ չի վերցրել ձեր վրա, իմ հայրըս պաշտպանում է իր հողը»։ Ասաց, իսկ ի՞նչ կասես այն մորը, որը կորցրել է իր երեք զավակներին եւ իր ամուսնուն։ Ասացի ճիշտն ասած, ես կարող եմ սքալ իրեն այդ միասին, որովհետեւ իր զավակներն ու իր հայրը, իր ամուսինը զոհվել են ուրիշի հողի համար։ Մենք զոհվել ենք մեր հողի համար։ Մենք կրվել ենք մեր հողի համար։ Մեր հողի համար կռվելով մենք անմահացել ու հերոսացել ենք։ Իսկ դու կռվում ես ուրիշի հողի համար, դու կմեղքեք։ Ձեր քելքը գլուխը ավակեք ու հասկացեք, որ ձեր իշխանությունները կորոպտացված, ձեզ խամում են։ Եվ ձեզ մատնում են սովի կամ աղքատության, որբես իրենք պահպանվում են։ Եվ դու թույլ եք տալիս, որ ձեր զավակներն էլ զոհվեն։ Ուդառնան ստիմի մեջ ապրող մարդիկ չհասկանալով, որ մանիպուլյացիա է ենթարկվում։ են են Դուք ապագա չունեք ձեր իշխանությունների պատճառով։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այսօր Արցախի նախագահ Հարայք Հարությունյանի խոսքը եւս սողված էր Ադրբեջանի ժողովրդին։ Որովհետեւ Ադրբեջանի ժողովուրդը կազմված է տարբեր ազգություններից։ Եվ այս տարբեր ազգություններն են առաջնագծում մղվում ու զոհվում ուրիշի հողի համար։ Հողը մերն է, հայրենիքը մերն է։ Մենք կգնանք, կկռվենք ոչինչ վերջ։ Մեզնից փող է պահանջվում, մենք փող կդնենք։ Մեզնից ուժ է պահանջվում, մենք ուժ կդնենք։ Մեզնից օրհնանք եւ օժնություն է պահանջվում։ Մեզնից աղօթք է պահջվում, մենք կանենք դա։ Մեզնից նամակ գրելու, ստորագրել է պահջվում, մենք կանենք դա։ Այսօր մեր հայրերը, իմ տարեկիցները, ինձնից մեծերը ամենասկզբի պատերազմին մասնակցած, անթամահատված, անթամալույծ եղածները միևնույնն են նորից կանգնած են առաջնագծում եւ պատրաստ են իրենք, իրենք իրենց վրա վերցնելու մահաբեր գնդակը։ Բայց մեր տղաները որպեսի ապրեն։ Եվ դա է հայը, եւ հայի գենը դա է։ Եվ մենք եղել ենք, ու մենք կլինենք, ու մենք կհաղթենք։ Եվ ասեմ ձեզ ինչու։ Այս օրերին ինձ մոտ հետ է գալիս այդ արտահայտությունը երկրորդ համաշխարհային ժամանակ, որ հայրենական որպես պատերազմ կոչ կար։ Наше дело правое, мы победим։ Մեր գործը ճիշտ է մեր գործն արդար է եւ մենք կհախտենք մենք կհախտենք որովհետեւ մենք ալտերնատիվ ճունենք մենք կհախտենք եւ հիմք կդնենք եւս մեկ այն ճանապարի այն այն շենքի եւ այն ուղու որը տանում է դեպի մեր արևմտյան Հայաստան որովհետեւ Թուրքիան կորցանvelu է նրա վերջը կորցանում է այդ եվրոպայի հիվանդ մարտը կորցանvelu է Բոլորը եթե վրան քաղցկեղի բջիջներ են համայն մարդկության համար եւ ի վերջո կ համախմբվեն առողջ ուժերը եւ վերջի վերջի վերջո կ գերակայեն առողջ ուժերը բայց դրա համար մենք այսօր առաջնագծում ենք մարդկային պատմության մեջ մեծ դեր խաղալու եւ յերջապես մեզ կհետևեն այն ժողովրդները այն պետությունները որոնք դեռ ունեն բանականություն եւ որոնք հասկանում են թե ինչ է Թուրքիան, թե ինչ է բարբարոս ազգը եւ ինչ է Հայը։ Եվ մենք բոլորս կլինենք միասին։ Ժողովուրդ, մենք այսօր բոլորս միասին ենք։ Մենք մի համռ ենք, միակում ենք, մենք միասին հաղթելու ենք։ Ես բոլորին մաղթում եմ առողջություն, երանք ու հուսադրվեք։ Ամեն ինչ ինչ որ պահանջվում է ունենալու ենք, ունելու ենք բոլորով։ Եվ դժվար կլինի ուղին, բայց միևնույն է, հաղթանակ կլինի ինձը։ Շնորհակալություն ուրժ ձեզ երանդ, չվհատվեք, չընկճվեք, չտխրեք, ձեր ճնշումները չբարձրացնեք, մենք անցել ենք այս ճանապարը, մենք եկի կանցնենք։ Փառք մեր անցած հերոսներին, փառք մեր այսօրվա հերոսներին парк մեր ապագա հերոսներին բոլորս միասին մենք կհաղթենք ស្տեսյուն ձեզ